Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսի թողնել։ Իր ազգանավեր գործունեության համար Բերանվանի հայրենակից արժանացել է մեծագործ պատվատիտղոսի։ Հայորդիներ հաղորդաշարի այսօրվա հաղորդումը նվիրված է Գևորգ IV Քերեսթեչյան ամենայն հայոց կաթողիկոսին։ Մեր հաղորդման հյուրերն են Հայաստանի ազգային արխիվի տնօրեն պատմական գիտությունների դոկտոր Ամատունի Վիրաբյանը և նույն արխիվի բաժնի վարիչ պատմական գիտությունների տեխնացու Գոհար Ավագյանը։ Բարի գալուս հարգելի բարեկամներ, շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Իսկ այժմ դիտենք փոքրիկ ակնարկ նվիրված Գևորգ IV-ի կյանքի և գործունեությանը և շարունակենք մեր հաղորդումը։ Ամենայն հայոց կաթողիկոս Գևորգ IV Քերեսթեչյանը ծնվել է 1813 թվականի հուլիսի 5-ին Կոնստանդնուպոլսում։ 1827-ից 29 թվականներին սովորել է Գումգափոյի Պատրիարքական ժառանգավորած վարժարանում։ 1830-ից 35 թվականներին եղել է Պատրիարքարանի քարտուղար։ 1835-ից 44 թվականներին Պոլսի եկեղեցիների քարոզիչ։ 1844-ից 58 և 1861-ից 66 թվականներին Բրուսայի թեմի առաջնորդ։ Նրա ջանքերով է ստեղծվել Պոլսի առաջին հայկական եկեղեցական երգչախումբը։ 1848 թվականին Ներսես 5-րդ աշտարակեցու կողմից ձեռնադրվել է եպիսկոպոս։ 1858-ից 60 թվականներին եղել է Պոլսի պատրիարք։ 1866 թվականին միաձայն ընտրվել է ամենայն հայոց կաթողիկոս։ Ծավալել է շինարարական լայն գործունեություն, վերակառուցել է Օշականի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցին, նպաստել է դպրոցական համակարգի զարգացմանը, Ռուսաստանի Ալեքսանդր II-րդ կայսեր թույլտվությամբ հիմնել է Գևորգյան ճեմարանը։ Լինելով հմուտ շարականագետ, միակերպ և կանոնավորություն է մտցրել հոգևոր երաժշտության մեջ։ Հիմնել է Արարատ ամսագիրը, Էջմիածնի թանգարանը, կարգավորել տպարանն ու մատենադարանը։ Մահացել է 1882 թվականի դեկտեմբերի 6-ին։ Թաղված է Էջմիածնի մայր տաճարի բակում։ Ժամանակակիցների կողմից արժանացել է մեծագործ պատվատիտղոսի։ Պարոն Վիրաբյան, արդեն 150 տարի է անցել Գևորգ IV-ի մահվանից։ Արդեն ասեցի սկզբում, որ մեծագործ տիտղոսին է, պատվավոր տիտղոսին է արժանացել ժամանակակիցների կողմից, սակայն մեր հայրենակիցները ցավոք գրեթե նա մասին տեղյակ չեն, մինչդեռ հենց նրա ժամանակ հայկական հարցը մտավ միջազգային դիվանագիտության ասպարեզ։ Բնականաբար լինելով հայոց եկեղեցու գահին, նա չէր կարող անտարբեր լինել նաև հայ ժողովրդի բաժին հասած խնդիրներին, պետականության բացակայության պայմաններում, երբ որ մենք միշտ ասում ենք եկեղեցիներ այդ դերը փաստորեն կատարում, և նրա կաթողիկոս, ամենայն հայոց կաթողիկոս լինելու ժամանակը համընկավ նաև ռուս-թուրքական 1877-78 թվականի պատերազմի հետ, երբ ռուսական զորքը ռազմաճակատում փայլուն հաղթանակ տարավ և Կովկասյան ռազմաճակատում և Բալկաներում, սակայն միջազգային իրադարձությունները, միջազգային դիվանագիտությունը այնպիսի քայլեր կատարել, որ կարծես թե իջիկ դարձան այդ հաղթանակները։ Իհարկե Ռուսաստանին անցավ Կարսի մարզը, Բալկանյան որոշ ժողովուրդներ ձեռք բերեցին անկախություն, բայց հայկական հարցը մնաց փաստորեն նորից չլուծված։ Ինչու? Որտեվ այստեղ բավեցին մեծ տերությունների շահերը, և այդ մասին իհարկե բնականաբար ես չեմ ուզում խոսել, ես ուզում եմ խոսել այն քայլերի մասին, որ հայ եկեղեցին հանձինես նրա կաթողիկոսի կատարում էին այդ օրերին։ Կարծեմ Պոլսի Պատրիարքի նաև մասնակցությունը կարծեմ։ Նաև մյուս գործիչների, եկեղեցական ուրիշ գործիչների մասնակցությամբ եկեղեցին մեծ դեր կատարեց, նույնիսկ այն պատվիրակությունը, որ մեկնեց Բերլին վեհաժողովին մասնակցությունը, երիկ բաղկացած էր փաստորեն եկեղեցականերից, Խրիմյան հայրիկի ղեկավարությամբ։ Հայոց հայկական Գևորգ IV-ի աջակցությամբ բնականաբար մենք միայն խոսում ենք հայոց հարցի մասին, հայկական հարցի մասին, բայց խնդիրն այն է, որ պատերազմը նաև արհավիրիկներ էր բերում, մեծ քանակությամբ գաղթականեր, մեծ քանակությամբ խնդիրներ, որոնք ևս կարծես թե եկեղեցին պետք է լուծեր, որովհետև պատերազմի պատճառով մեծ քանակությամբ արևմտյան Հայաստանից գաղթականներ էին տեղափոխվել, միաժամանակ օգտվելով պատերազմին ձեռնած այդ հնարավորությունից թուրքական օսմանական կառավարությունը հայ բնակչության նկատմամբ իր ճնշումները, որոնք
միջև այդքան էլ քիչ չէին սարսափելի աշխարհի հասարակականներին սատարելն ու տերությունները նույնպես կաթողիկոսին նույնիսկ նա ռուսական իշխանություններից շնորհակալություն է ստացել այդպիսի պայմաններում նույնիսկ նրանք մտածում էին վիրավոր ռուս զինվորներին օգնելու մասին այնտեղ մի փաստաթուղթ այսօր ես ընթերցեցի որ նա անձամբ 1000 ռուբլի է նվիրել ռուս վիրավոր զինվորների ապակինման գործը կազմակերպելու համար ժամանակների համար հսկայական գումար ես ուզում եմ ասել որ իհարկե նա Թուրքիայում էլ հեղինակավոր մարդ էր երբ որ Կոստանդնուպոլսի պատրիարքներ նա արժանացել էր Շքանշանի թուրքական իշխանությունների ամենաբարձր Շքանշանի երրորդ աշան Մեջիթեի Շքանշանի որը իհարկե թուրքական իշխանությունները շատերին էին շնորում բայց շատ հայերի շատ քիչ էր այս Շքանշանը բաժին հասնում խնդիրը նրանում էր որ նա ամեն ինչ անում էր հայի ժողովրդին պահպանելու համար բայց իրադարձությունները այնպես դասավորվեցին մենք գիտենք որ Բերլինի վեհաժողովում այնինչ որ Սայն Ստեփանովում էր պայմանավորվածություն թուրքական իշխանությունների եւ Ռուսաստանի միջև պայմանագրի համաձայն ձեռք բերել կարծես թե գլխի վայր շուրջ եկավ բոլոր դեպքերում եկեղեցի եւ ռուսաստանը իրենց անելիքներ արեցին իրենց անելիքներ անում էին ժողովրդի հիշողության մեջ դրսա եւս որպես մեծագործ կաթողիկոս սա եւս մնաց նրա հիշողության մեջ շնորհակալություն Հտիկին Ավակյան Գևորգ 4-ը որպես կաթողիկոս նաեւ Ինչքան տեղյակ եմ, ակտիվ գործունեություն ծավալեց դպրոցաշինության կամ դպրոցների բացման, վերանորոգման այդ ասպարեզում։ Ընդհանրապես անորանալի է նրա ներդրումը հայ ժողովրդի այդ ուսումնական գործի առաջընթացի հետ կապված իր կաթողիկական ժամանակաշրջանում։ Համեմատության համար ուղղակի ասեմ, որ երբ 66 թվականին նա դարձակահակալը միայն Երևանի թեմի օրինակը բերեմ Երևանի թեմում գործում էր ընդամենը 16 ծխական դպրոց նրա կաթողիկոս լինելուց հետո ասենք իր շրջանի ավարտին 1882-ին այդ դպրոցների թիվը արդեն հասել էր 120 այսինքն 20 տարուց էլ քիչ ժամանակաշրջանում այո Բազմապատկվել էր, տասնապատկվել։ Տասնապատկվել եւ ընդհանրապես մեր մոտ ազգային արխիվում պահպանվում են տասնյակ կոնդակներ, որոնցով նա հորդորում է այս կամ այն գյուղի համայնքին, որպիսի անպայմանորեն նրանք իրենց եկեղեցունքից բացեն ծխական դպրոցներ։ Շատ բարձր նշանակություններ տա։ Ընդհանրապես նրա խոսքերով ասած, լուսավորությունը այն մտքի լուսավորությունը այն դեղն է, որը կարող է բուժել ազգի ցավերը։ Եվ 1800 Շատ գեղեցիկ եւ դիպուկ է ասել։ 67 թվին նրա կոնդակով ստեղծվեց ուսումնական խորհուրդ, որը 1 տարի անց սեղանին դրեց ծխական դպրոցների առաջի կանոնադրությունը։ Այսինքն նա նման խորհուրդներ ուսումնական այդ հարցերով չի եղել։ Ծխական դպրոցների համար առանձին կանոնադրություն չկար, եւ նա ըստ էության Պալաժենյայով ընձեռնած հնարավորությունը միանգամայն կյանքի կոչեց, ըստ որի յուրաքանչյուր, ասենք, եկեղեցի կարող էր իրենքից ունենալ ծխական դպրոց եւ պետք է ասել, որ շատ հաջողությամբ կարողացավ իր այդ ձեռնարկը գլուխ բերել։ Ինչո՞ս լուսավորության տարածումը շատ կարևոր գործառույթ է մանավանդային տարիներին։ Այո, օրինակ շատ են կոնդակները, որոնցով նա ինքը հորդորում է ծխական դպրոցներ բացել։ Իսկ այս մի կոնդակը ուղակի Հապնագյուղի հասարակությանն է ուղարկված, որով նա գյուղի ծխականները իրենք են նախաձեռնող իբրև հանդես եկել, որպես իրենց գյուղում դպրոց բացվի եւ նա կոնդակով իր շնորհակալությունն է հայտնում, որ գյուղի ծխականները այդպիսի դիտակցություն ունեն եւ ուզում են դպրոց բացանել։ Իհարկե, միանշանակ դրվում են մատաղ սերնդի կրթության դաստիարակության մասին։ Ընդհանրապես նրա այդ կոնդակներում նման արտահայտությունները, գեղեցիկ համեմատությունները լեցուն են։ Իհարկե, այդ կրթական ոլորտում նրա գործունեությանը դեռևս կանդրադառնանք։ Պարոն Վիրաբյան, Գևորգ 4-րդ կաթողիկոսը նաև հիմնադրեց կամ նրա օրոք հիմնադրվեց Արարատ ամսագիրը, որը ինչքան տեղյակ եմ, այն ժամանակ ամբողջ աշխարհում միակ հայագիտական ամսագիրն է։ Ճիշտ է, աստվածաբանական անկրոնական նյութեր կային, սակայն նաև այդ ուղղությամբ հիմնադրվեց։ Երբ հիմնադրվեց Արարատ ամսագիրը, երևի հաշվի չառավ։ Կարող եք, այո, կարող եք զարմանալ, որ անդրկովկասում ընդհանրապես մամուլի եւ հայերեն եւ այլ լեզուներով 5-ից չեր անցնում։ 5-ից 10-ը բացվում, փակվում են եւ 10 անուն օրաթերթ ամսագիր դեռ չկար։
Եվ մի մտածեք, որ այդքան հեշտ էր ամսագիր հրատարակել։ Ամսագիր հրատարակելու համար անհրաժեշտ էր առաջի հերթին ռուսական իշխանությունների համաձայնությունը, Կովկասի փոխարքայի համաձայնությունը, եւ Գևորգ IV կաթողիկոսը անձամբ է դիմել ռուսական իշխանություններին, որպեսզի նրանք թույլատրեն։ Եվ այդ թույլատրությունը ոչ թե մեկ ամսում երկուսի հետ անհանդիպել է այդ, չէ՞։ Եվ այդ հարցը, այո, բարձրացրել է այդ հարցը, եւ խնդիրը նա էր, որ փաստորեն ոչինչից պետք է ստեղծվել։ Ընդհանրապես Արևելյան Հայաստանում այդ ժամանակ տպագիր հրատարակություններ համարյա չկային, կամ բացվում էին Երևան քաղաքում, 1-2 տարի գոյություն էին ունենում, նորից փակվում էին։ Բայց Արարատ հանդես է, երբ որ տպագրվեց, ես կասեի, որ նա հետագայում հայագիտական դարձավ։ Սկզբից նա եկեղեցական էր։ Բնական է, այսպես է պետք։ Բնական, եթե նա ի սկզբանե այդպես հայագիտության խնդիրներ բարձրացնել, ցարական իշխանությունների կողմից խնդիրներ կառաջանար, որտեվ նա գրաքննության էր ենթարկվում։ Սինոդը ուներ դատախազ, այո, դատախազներ, որ դատախազ, այո, դատախազը, որ նաև միաժամանակ գրաքննիչ էր, եւ գրաքննիչներ են եղել տարբեր մարդիկ, զարմանալի է մտավորականներ, որոնք մենք գիտենք որպես գրողներ, բանաստեմ, հաճախ նրանք եկել են որպես գրաքննիչ աշխատելու հետ միասնում, եւ որպես գրաքննիչ տարածանալու, բայց նա իր դերը կատարեց, գիտեք ինչ, այդ ամսագրի, գիտեք ինչ, մի սերունդ դաստիարակեց լրագրողների, պատմաբանների, հայագետների սերունդ դաստիարակել այ ամսագիրը, այո։ Ի պատրաստման ինչ որ դարձնող էր այդ ամսագիրը։ Հեշտությամբ չէր, հեշտությամբ չէր դրա բաժանորդագրությունը, դրա տարածումը, ու դա այսօրվա նման չէր, դա դժվարին գործ էր։ Տպարան պետք էր ստեղծվել, տպարանի անհրաժեշտ սարքավորումները, այսինքն ոչ ֆինանսական հոգում էր, մի եկեղեցին էր հոգում, եւ պետք է դա տարածվեր։ Իս դերը կատարեց այդ ամսագիրը, եւ մենք այսօր, երբ որ մենք խոսում ենք այ կորան խոսես դպրոցաշինության մասին, հետո այդ թեմաներից են խոսենք, պաստորեն 10-րդ դարուկեսում ստեղծվեց մի ամսագիր, որը իրոք հայագիտության հիմքը դրեց Անդրկովկասում, հայագիտության հիմքը, մի ամսագիր էր, որտեղ արդեն կարող էին ներկայացնել հոդվածներ հայ ժողովրդի պատմության, հայագիտության տարբեր խնդիրների վերաբերյալ, եւ նորից եմ ասում, որ նա իր դերը կատարեց։ Դեգին Ավակյան, այսօր իհարկե այդ առաջինը ստեղծեց, առաջինը հիմնեց, եւ այլ նման ձևակերպումներ շատ պետք է օգտագործենք։ Նաեւ Գևորգ IV-ի անունի հետ է կապված Գևորգյան Ճեմարանի կամ Ճեմարանի, որը հետագայում նրա անունով նրա պատվի վերանվանվեց, հիմնադրումը։ Կարծեմ նույնպես այդ ժամանակ Անդրկովկասում առաջին եւ միակ դուք արդեն նշեցիք նրան, որ մեծագործ իբրև իմ կարծիքով, եթե միայն նա Գևորգյան Ճեմարանը հիմնադրած լիներ, ուրիշ ոչ մի բան առած չլիներ, ելի արժանի կլիներ այդ տիտղոսին, որովհետեւ իրականում այդ Ճեմարանը հայ իրականության մեջ երևույթ էր եւ առաջի բարձրագույն ուսումնական հաստատությունն էր այդ տարածաշրջանում։ Անդրկովկասում չկար, չէ՞։ Առաջ, այո, առաջին ընդ որում նա սկզբնապես նախատեսված էր, որ 6 դասարան պետք է ունենա, 6 տարվա կրթություն, սակայն վերջնական եկան այն բանի, որ նա 9 տարվա, այսինքն բարձրագույն ուսումնական հաստատության ստատուս տրվեց նրան, եւ 9 տարվա ուսուցման, 6 տարին դպրոցական եւ 3 տարի լսարանական ուսուցում։ Դեռ 66 թվականին, երբ նա գնաց ռուսացարին Ալեքսանդրին ներկայանալու, նա դեռ այն ժամանակ հարց բարձրացրեց Ճեմարանը հիմնելու համար։ Եվ փաստորեն հենց առաջի օրվանից դա մեծ աշխատանք էր, եթե հաշվի առնենք, թե ինչպիսի մեծ ծախսեր էին անհրաժեշտ այդ ուսումնարանը հիմնադրելու, դեռ շենքը կահավորելու եւ գիշերօթիկ էր լինելու, մի խոսքով դա ժամանակի համար բավականին մեծ ծախսեր պահանջող հաստատություն էր լինելու։ Քանի որ այդ դպրոցները բացվում էին, բնականաբար դպրոցներին պետք էին ուսուցիչներ, պետք էին գրագետ քահանաներ, որոնք կարողան, իհարկե չկային, եւ դա էլ պատճառ եղավ, որ նա հնարավորինս արագ հոգեվոր էր, բայց միաժամանակ նաեւ բացի հոգեվոր գործիչներ պատրաստելուց, քահանաներ, բացի քահանաներ, նաեւ եպիսկոպոսների կադրեր էին պատրաստում։ Այո, մեր կադրոնկոսներից երկուսը առնվազն ավարտել են Գևորգյան Ճեմարանը։
եւ շատ նշանավոր հասարակական գործիչներ, հայագետներ, հրաչա աճար, եթե սկսենք թվարկել բավականին Ավետի Կիսահակյան շատ են ասենք դրանք եղել եւ դժվար է եղել այդ գործընթացը բնականաբար։ Ի վերջո 1869-ին համաձայնության են եկել նախնական, որ պետք է ստեղծի, եւ 69 թվին Ջեմարանի հիմնակերպն է արվել հենց իր կողմից, առաջի քարը, անկյունաքարը ինքն է դրել, եւ դա գիտեք շատ մեծ տոնախմբություն է եղել հարյուրավոր ուխտավորների, նաեւ դրսից եկած հրացանազարդերի, զինվորական նվագախմբի, Ջեմարան, այսինքն բարձագույն կրթության համապատասխան անուն, այո։ Մի այսպիսի հետաքրքիր բան, հենց ի սկզբանե ինքը նախանշում էր իր գրություններում Սուրբ Էջմիածնի, ժառանգավորած Ջեմարան, Սուրբ Գևորգ Զորավարի անվան։ Այսինքն, այդ Ջեմարանը հիմնվել է ոչ իր անունով, այլ Սուրբ Զորավարի եւ Սուրբ Գևորգ Զորավարի տոնի օրն է բացումը տեղի ունեցել 74 թվի սեպտեմբերի 28-ին։ Գևորգ Զորավարի եւ Կաթողիկոսի անունները համընկնել են։ Դա գիտեք ինչ, արդեն իր տարիների ընթացքում ժողովուրդը սրբագրեց եւ կոչեց ուղակի Գևորգյան Ջեմարան, եւ շատ կարծում եմ, որ արդարացիորեն Ջեմարանի անունը արդեն անմիջապես Վեհապարի անվան հետ է կապվում։ Եվ բարեբախտաբար հետագա տարիներին այդ Ջեմարան ավելի զարգացավ, եւ անպայման նշեց, որ նա կարողացավ այնպիսի ուսուցչական կազմ ընտրել, որ իրենց գիտելիքներով, իրենց մանկավարժական կարողությամբ նրանք պակաս չէին համալսարանական դասախոսներից, եւ դրան նշեց Հրաչա Աճարյան, Մանուկաբերյան, Մանուկաբերյան, եւ միայն Ջեմարանի շրջանավարտները 6 լեզու էին տիրապետում, եւ հին լեզուներ, լատիներեն, հուներեն եւ նոր լեզուներ, հայերեն, գերմաներեն, ֆրանսերեն, Ջեմարանի շրջանավարտները 6 լեզու տիրապետում։ Այո, 6 լեզու տիրապետում։ Ուսումնական ծրագրի մեջ կար։ 6 լեզու տիրապետում։ Հետագայում նաեւ հրեերեն, նրանք ովքեր օգիմորական պետականներ են, շրջանավարտները բավականին ոչ նախանձելի վիճակում են, եթե 6 լեզու են տիրապետի շրջանավարտները։ Դրա համար նրանք հեշտությամբ եվրոպական համալսարաններ էին ընդունվում։ Գերմանական, շվեցարիական, ֆրանսիական մեծ մասը շրջանավարտների մեծը իրենց կրթությունը հետագայում շարունակում են։ Աքսել Բակոն, Ավետի Կիսահակյան, Ավետի Սահարոնյան, Դրոն Կանայան, Ստեփան Կանայան, հա, հավանաբար մեկ հաղորդումը չի բավականացնի։ Միակը չի բավականացնի։ Պարոն Իրաբյան, խնդրում եմ ներկայացրեք թանգարանը, Գևորգ IV-ի հիմնած թանգարանը, որը կարծեմ հայ իրականության մեջ գոնե Անդրկովկասում կամ Կովկասում նույնպես առաջինն էր։ Գիտեք ինչ, մեր պատմիչների մոտ կան տեղեկություններ, որ եղել են իշխանական արունքական թանգարաններ, բայց փոքր ժամանակներում։ Բայց ցավոք սրտի ոչինչ մեջ չի ասել դրանից, ինչպես նաև հին աշխարհում եւ Եգիպտոսում է եղել, բայց նոր ժամանակաշրջանում, եթե Եվրոպայում թանգարանների ստեղծումը կապված է 15-16-րդ դարերի հետ, ապա մեր իրականության մեջ փաստորեն առաջի թանգարանը, որ բացվեց Էջմիածնում, Գևորգ IV-ի պաշտական լծի տակ թանգարանի մասին խոսքը։ Իհարկե առարկաներ կային, որոնք տարիներ ընթացքում, հարյուրամյակներ ընթացքում կուտակվել էր, բայց անհրաժեշտ էր ստեղծել եւ դրանք ցուցադրել, որը միջի այդ, եթե Սիմոն Երևանցի կաթողիկոսը կարգավորեց փաստաթղթերը, Էջմիածնի փաստաթղթերը, եղած դիվանատան փաստաթղթերը, ապա հավաքված տարիների, նորից եմ ասում, հարյուրամյակների ընթացքում հավաքված նվերները, իրերը, եկեղեցական աշխարհիկ մնացել էին այդպես, ինչպես ասում էին, պահոցներում եւ չէին ցուցադրում, եւ ահա նրա մոտ այդ գաղափարը առաջացավ, որտեւ նա գիտակցում էր դրա դերը եւ ստեղծվեց թանգարան։ Ճիշտ է, հետագայում այդ թանգարանը Մկրտիչ Խրիմյան անունով կոչվեց, 90-ական թվականներ, որ նա մի փոքր աշճան ավելի բարձրացրեց, բայց ստեղծվեց նրա օրոք, եւ այցելություններ են եղել, սա 1887 թվականի այցելությունների գիրքն է, թե ովքեր են այցելել, եւ այսպես բոլոր տարիների գրքերը կա, եւ ամենակարևորն է, թե այս այցելությունները, տեսեք, զմրսվակնիկված բանը գիրք է, որտեղ նշվում է, թե ով է այցելել եւ այն այցելությունները, այցելուների անունները, որոնք նաեւ նվեր են տվել թանգարանին, նվերները սկսում են, ասենք, 1 ռուբլուց,
Եվ այստեղ այս էջում ես տեսնում եմ, ասենք, Վարվարե Ակիմյանը նվիրել է 50 ռուբլի, բավականին մեծ գումար էր։ Եվ այսպես մենք կարող ենք տարի-տարի, այո, նաև իրերն են արձանագրված, իրերն են արձանագրված, մենք կարող ենք տեսնել, թե տարին տարու վրա ինչպես են եղել, եւ ասեմ, որ այս թանգարանը ղեկավարելու համար հրավիրվում էին Թբիլիսիից, Պետերբուրգից անվանի հնագետներ, անվանի մտավորականներ, որոնք ղեկավարում են, ասենք Լալայանը, այո, թանգարանային գործի հիմքը դրեց, որտեղ վարժվել է հետագայում թանգարանում այս ուսումնասիրողները հետագայում Անիի պեղումներին էին մասնակցում, հետագայում արդեն խորհրդային տարիներին նույնիսկ նրանք թանգարանային, երբ որ զարգացումը ավելի բարձր աշճանի հասավ, նրանք շարունակում էին աշխատել թանգարաներում 20-30-ական թվականներին։ Տիկին Ավագյան, փաստորեն Գևորգ IV կաթողիկոսը նրա օրոք առաջինը հայկական հարցի միջազգային շրջանառության մեջ դրվեց, առաջին բարձրագույն ուսումնական հաստատությունը դեմ Էջևանի ստեղծեց, առաջին գիտական ամսագիրը հայ գիտական ստեղծեց, առաջին թանգարանը ստեղծեց, տպարանը վերակառուցեցին, նույն չեն ասում, տպարանը կար արդեն, առաջինը չեն կարող ասել, բայց տպարանը հիմնովին վերակառուցվեց եւ տպագրության գործը զարգացավ։ Եվ այդ համապատկերում ձեր երկուսի առջև դրված փաստաթղթերը, ակամայց չեմ կարող այդ հարցը չտալ, նման ազնվորության վերաբերյալ Հայաստանի ազգային արխիվում այս հարցը երկուսի տեղուված, ի՞նչ փաստաթղթեր կան, որոնք եւ արդյոք ժամանակը չէ մեր հրատարակել եւ մեր հայրենակիցներին ներկայացնել։ Քանի որ ժամանակին Վավերագրեր հայ եկեղեցու պատմության այնտեղ կաթողիկոսին նվիրված հատոր կա, մենք մեր ցկայացավալ 1000 էջից փաստացած հատոր կա, մենք նախաձեռնեցինք նոր հատոր, որ այն փաստաթղթերը, որոնք տեղ չեն գտել արդեն հրատարակվածում, եւ մեր գիրքը ուղղակի առանձնանում է նրանով, որ բաժիններով ենք տվել, այսինքն Արարատ ամսագիրը առանձին, Ջեմարանը առանձին, թանգարանը առանձին եւ իր գործունեությունը, դպրոցները, որոնք եւ այսինքն այդ առանցքային թեմաները, այո, բաժանված է գիրքը, բաժանված է եւ այս տարի լույս կտեսնի, կտեսնի այս տարի, այո, այս տարի լույս կտեսնի, եւ այդ առումով ես ուզում եմ ցուցադրել մի փաստաթուղթ եւս, որ նա օրագիր էր պահում եւ օրը լինելու է, չէ՞, սա հավանաբար չի լինելու, որտեւ դժվար է ընթերում, դա Պոլսի Պատրիարք եղած ժամանակ, սա երես հետագայում կրատարակվի նրա օրագիրն է, տեսեք նրա օրագիրը, որ օր-օրով սեպտեմբեր, օգոստոսի 22, սեպտեմբերի 5, սեպտեմբերի 8, սեպտեմբերի 12-ին երթով իր ձեռքով գրված օրագիրն է, որտեղ մեկ առ մեկ նշվել, թե յուրաքանչյուր օդ ինչ հանդիպումներ են եղել, Էջմիածնի ինչ նվերներ է ստացել, ինչ իրադարձություններ են եղել, որոնք եւս կրատարակվեն։ Մի խոսքով, մենք պետք է կարողանանք իրոք հայ եկեղեցու նշանավոր գործիչների թողած ժառանգությունը հրապարակել եւ այդ ուղղությամբ մեծ աշխատանք են կատարում։ Մենք արդեն 18 հատորներ ենք հրատարակել, հսկայացավալ հատորներ, եւ դրանց հրատարակումը շարունակվում է։ Եվ ոչ միայն Գևորգ IV կաթողիկոսի, մենք այստեղ խոսել ենք, որ մյուս կաթողիկոսներին, երևելի գործիչներին, որոնք կաթողիկոս են չեն եղել, այո, բայց նրանք աշխատան ժառանգությունը պետք է հրապարակվեն։ Մեր հայրենակիցներին ներկայացնելու մասնարոպես Գևորգ IV-ի գործունեությունը, ով արժանացել է մեծագործ այդ տիտղոսին, իրավացի օրեն արժանացել է այդ պատվավոր տիտղոսին, եւ նման ժողովածուի հրատարակումը, պատրաստումը մեր հայրենակիցներին հնարավորություն կտա ծանոթանալ նրա գործունեությանը, մաղթենք նորանոր հաջողություններ մեր Հայաստանի ազգային արխիվին։ Հարգելի բարեկամներ, թույլ տվեք եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել ձեր պատրաստակամության համար, այսօր ձեր օգնությամբ մեր հայրենակիցներին ներկայացրեցինք եւ շատ-շատ բաներ պետք է խոստովանեմ, ինձ համար էլ հայտնություն, այդ միջդարմանում է մեծագործ պատվատիտղոսին, ինչի արդյունքում կամ ինչ պետք է մատարած լինի, Ջեմարան, թանգարան, դպրոցներ, որ նման դիտողի արժանանա, այո։ Հարգելի հեռուստադիտողներ, հայորդիներ հաղորդաշարը այսօրվա հաղորդումը նվիրված էր Գևորգ IV քերեսթեչյան, ամենայն հայոց կաթողիկոսին։ Առայժմ այսքանը, ճանաչենք հայորդիներին։